Այսօր լարված էր իրավիճակը Գեղարքունիքի մարզի Սոտք Վարդենիշ ճանապարհահատվածում։ Համայնքների բնակիչները բողոքում էին համայնքների խոշորացման դեմ։ Նրանք պնդում էին, որ չեն բացելու ճանապարհը, իսկ եթե իրենց պահանջները չբավարարվեն, կգնան Երևան։ Այնուհետև Գեղամասար համայնքի վարչական ղեկավար Հակոբ Ավետյանը հայտարարել է, որ մեկ օրով կբացեն ճանապարհը, այն էլ ոչ թե կառավարությունից պետական մարմինների պահանջով կամ խնդրանքով, այլ զինվորների տեղաշարժը չխոչընդոտելու նպատակով, քանի որ իրենց համար շատ կարևոր որը բնակավայրի անվտանգությունը։ Ավետյանն ասել է, որ խոսքը գնում է համայնքային խոշորացման նախագծում ներառող 18 գյուղերի մասին, որոնք ունեն 8000 բնակիչ եւ այս քայլով իշխանություններն անտեսում են բնակիչների կարծիքը։ Ակցիայի մասնակիցները սպասում էին տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարին, պնդում էին, որ նա գա եւ իրենց բարձրաձայնած հարցերին լուծում տա։ Ակցիայի ընթացքում ոստիկանները Գեղամասարի բնակիչներից մեկի մեքենան հրելով փորձել են հանել ճանապարից եւ բերման ենթարկել ակցիայի մասնակիցներից մեկին։ Այդ րոպեներին էլ քաշքշուկ է տեղի ունեցել բնակիչների եւ ոստիկանների միջև։ Ո՞նց է պատերազմը պայքարում ենք մեր ընտանիքների հացի համար չպայքարենք։ Դա ի՞նչն է խնդիրը։ Ես այսօր խնդրում եմ, մի օրով մենք ճանապարհ ենք բացում, եթե կառավարությունը չարձագանքեց, դա էլ ոչ թե իրանց խաթրի, մեր անվտանգության, մեր զինվորների տեղաշարժը ելնի նորմալ։ Եթե վաղը չարձագանքեցին, ժողովուրդ, մյուս օրը հայտարարելու են տարբեր հատվածներում, Փամբակումստե մի քանի տեղերով լրիվ ճանապարհները փակվելու են։ Պոեզի գծով ամեն ինչով թող արդեն աշխարհում եք տենան, որստե սահմանի ապրող մանանդես ժողովրդի 80%-ը միանգամ Ադրբեջանից փախել են, գաղթել են, եկել են ստեղից, ուր գաղթեն գնան։ Ուր գնան։ Եթե այդ նպատակ ասեմ, մեզ շատ հեշտ է, թողենք ու գնանք, ավելի հեշտ ու լավ է, բայց չենք ուզում, մենք ստեղ գերեզմաններ ունենք, մենք պետք է պաշտպանենք, ինչքան զոհեր ենք տվել, մեր համայնքից 18 զոհ է եղել, Խիանտեղի այդ զոհերը, այդ զոհի ընտանիքը ստեղ կանգնած է հիմա, չեն ուզում իրան հարցին պատասխանել, զոհված ընտանիքին չեն պատասխանում, վիրավորին չեն պատասխանում, հաշմանդամին ամեն ինչից զրկել են, ես եմ միշտ ասում, Արմեն ջան, ինչով օգնեմ, ինչով օգնեմ, չեն կարող ամեն, այս մարդը բազմաթիվ խնդիրներ ունի ու բոլորը այսքան մարդը պատերազմի մեջով անցած ոչ մեկին հաշվի չառնելը վաղը չէ, մյուս օրը շատ ուժեղ ստեղ կազմակերպել է ավելի բան։ Չէ, պետք է իշխանցու կուտի, կուտի ինքը չի ուտելու։ Թողը չասրի բոլորը, կարա քիչ մնաբփու։ Խնդրում եմ ճանապարհները այսօր բացեք, թող մեր զինվորական տեղաշարժը բացի։ Գեղամասարի բնակիչները նշում են, որ համայնքապետը շատ լավն է եւ չեն բողոքում իրենից։ Տեղեկացանք, որ Գեղամասարի վարչական ղեկավար Հակոբ Ավետյանին եւ 18 համայնքների վարչական ղեկավարներին հրավիրել են ոստիկանություն։ Հակոբ Ավետյանը պնդում է, որ իր հետ կատարվողը քաղաքական ենթատեքստ ունի։ Իշխանությունները փորձում են իրենից վրեժ լուծել, քանի որ ընտրությունների ժամանակ սատարել է Ռոբերտ Քոչարյանին։ Իսկ նախարարությունից մեզ հեռախոսազրույցում Գեղամասարցիների բարձրաձայնած հարցի վերաբերյալ ասել են, որ այս թեմայի վերաբերյալ հայտարարություն կտարածեն։ Մեր անվտանգությունը ապահովեն, մեր համայնքապետներին հանգիստ թողեն, ոչ մի բան, ոչ միացնեն, ոչ բաժանեն, ոնց կանք մենք այտենց ապրում ենք։ Աստինքը չենք ապրում, գոյատևում ենք ու մենք ուզում ենք որտեղ նույն ձև գոյատևենք։ Ուրիշ ոչ մի բան չենք ուզում։ Թողեն մենք հանգիստ ոնց սովորել ենք այտենց էլ ապրենք։ Մենք հազիվ ենք սրան համակերպվել։ Անինա Հապետյան, Երկիրն այսօր։